Ողջույն, այսօր մեր զրույցի թեման է Ժամ Պիեժեի ճանաչողական զարգացման տեսությունը եւ Լև Վիգոնսկու սոցիալ-մշակութային տեսությունը։ Քննարկենք Պիեժեի տեսությունը եւ խոսենք այիմասին, թե ինչ է դա։ Տեսության հիմնական պոստուլատները, ո՞ր գործոններն են շահմանում ճանաչողական զարգացման, ճանաթանանք ճանաչողական զարգացման փուլերին եւ դրանց առանձնահատկություններին, ինչպես նաեւ կրթության համար տեսության կարեւորությունը։ Եթե ուզում ենք հասկանալ, թե ինչպես է երեխան Խան տրամաբանում պետք է փորձենք ըստ զել թե ինչպես է փոխվում երեխայի մտածողության կառուցվածքը։ կա, Երբ երեխան ունի մտքի մեխանիզմ, որով նա հասկանում է իրադարձությունների միջև եղած փոխարաբերությունները։ Այս ճանաչողական տեսությունների ուսումը պահանջում է մարդու այնպիսի ճանաչողական գործունեություն, ինչպիսին է տեղեկատվության անցալումը դրանց մշակումը եւ զրակացություններ անելը։ Այս Պիաջեթի տեսության ուսումնառության կենտրոնում այն աշակերտն է, որն իր մեջ կրում է որոշակի ունակություններ, հետաքրքրություններ եւ փորձեր։ Եреխան ոչ միայն գոնե пассиվորեն գիտելիքներ չի ստանում, այլ նաեւ աստիճանաբար կործնում իմացածը։ Այս Piaget-ի մարդը ակտիվ դինամիկ ստեղծագործող արարած է։ Նա Մենտալ կառուցվածքների միջոցով մշակում եւ կազմակերպումը արտաքին միջավայրով ստացած տեղեկատվությունը։ Ըստ Պիաջեթի սխեման նរարում է բազային ճանաչողական կառուցներին տեղեկատվության կազմակերպման համար, որոնք հիմնված են միջավայրին կամ գործընթացին հարմարվելու վրա։ Շրջակա միջավայրին հարմարվելը պայմանավորված է երկու մեխանիզմով՝ ասիմիլացիա եւ ակոմոդացիա։ Աссимиляցիայի ժամանակ նոր տեղեկատվությունը ավելանում է հին սխեմայի վրա, որն էլ բավական է, որ բավարար է նրա տեղեկատվությունը հասնելու համար։ Իսկ ակոմոդացիայի ժամանակ նոր տեղեկատվությունը ավելացնելու համար գոյություն ունեցող սխեման փոխվում է, որը xsi նոր տեղեկատվությունը հասկանալի լինի։ Ցուլման ասիմիլացիայի ժամանակ շրջակա միջավայրը փոխակերպվում է արկա փորձի համաձայն, իսկ ակոմոդացիայի ժամանակ վարքագիծը փոխվում է միջավայրի ազդեցության տակ։ Ըստ Պիաջեթի ցուլման եւ բնակեցման միջև ասիմիլացիա եւ ակոմոդացիայի միջև հավասարակշռության ժամանակի ընթացքում փոխվում է։ Պիաջեն այս պայմանն անվանել է ճանաչողական հավասարակշռություն քննարկենք այն հարցը, թե ո՞ր գործոններով է ճամանվում հոգեկան զարգացումը։ Աստ ժամ պիեջի տեսության դրանք են. հասունացում, եմբրիկ փորձ, սոցիալական միջավայր եւ հավասարակշռվածություն կամ ինքնակարգավորում։ Հասունացում մեծ դեր է խաղում մտավոր զարգացման գործում այս միտումը մնացին է սակայն զարգացումը պահանջում է այլ գործոնների միջամտություն վերապատրաստում մարզում եւ փորձ Empirical փորձը зерքե բերվող ֆիզիկական փորձի միջոցով օրինակ այս կերպ երեխան հայտնաբերում է առարկայի խաշը եւ այլ հատկություններ Սոցիալական միջավայրը եւ փոխազդեցությունը թույլ են տալիս երեխային տեղեկություններ ստանալ եղած առարկաների իրադարձությունների եւ դրանց միջեւ կապի մասին։ Հավասարակշռվածություն նշանակում է, որ ցանկացած կենթանի օրգանիզմի առաջնային նպատակը շրջապատին հարմարվելն է գոյություն ունենալու կարողություն ունենալու համար։ Պիաջեն կարծում է, որ ինտելեկտը մարդկային միջավայրին հարմարվելու միջոց է։ Բյաջետը բաժանվում է զարգացման ֆունդային տեսությունը եւ առանձնացնում մտածողության զարգացման 4 ֆունդ այն է սենսոր շարժիչի հետախուզության ֆունդ նախագործողության հետախուզական ֆունդ հատուկ գործողությունների ֆունդ եւ պաշտոնական գործողությունների ֆունդ Սենսոր շարժիչ հետախուզության փունը ներառում է ցննդյան օրվանից միջև երկու տարեկան հասակը։ Այնուն ինքնին նշում է, որ զարգացման այս փուլում երեխան պատասխանում է արտաքին ազդակներին որոշակի շարժիչ ռեակցիաներով։ Հայ ժամանակահատվածի սկզբում երեխան ունի մի քանի ռեֆլեքսային ռեակցիա եւ աստիճանաբար տիրապետում է տարբեր գործողությունների եւ այդ գործողությունները լիովին ցննական են, ծառայում են առարկաների ընկալմանը։ Սենսիմոտոր փուլի կարևոր ձեռքբերումները մեկը առարկաների մշտականության անկալումն է։ Երեխաները ցոովում են, որ առարկաներն ու իրադարձությունները գոյություն ունեն նույնիսկ այն ժամանակ, երբ նա դրանք չի տեսնում։ Օրինակ, եթե հինգ ամսական երեխային ստացենք խաղալիքը, նա չի ցսի որոնել այնքանի, որ երեխան չի կարող մտածել խաղալիքի մասին որը չի տեսնում մոտ 1 տարեկան երախաներ գիտեն որ արարքաները գույություն ունեն նույնիսկ եթե նրանք տեսադաշտում չունեն ինչպես նշեցինք արարքների մշտականությունը հասկանալու այն ունակությունը այսինքն արարքայի կայունությունը անվանել պիաժետը Նախագորցողության հետախուզական փուլը տևում է 2-ից 6-7 տարի, որի ընթացքում երեխան մտածում է ելնելով հատուկ ֆիզիկական իրավիճակներից։ Նրա մետաճեցողությունը կապված է առարկաների եւ իրադարձությունների իրավիճակային բնութագրերի հետ եւ դեր չի ձևավորել հիմնավոր գաղափարներ։ Օրինակներ Տարբեր ձևերի տարաների մեջ լցված նույն քանակությամբ ջուրը ստիպում է երեխային մտածել տարբեր քանակությունների մասին։ Սա ցույց է տալիս, որ նա դեռ չի յուրացրել բահբամաս կզբունքը։ Պիաժեն նշում է, որ այս ժամանակահատվածում երեխային մտածողությունը բնութագրվում է անիմիզմով, այսինքն նա կարծում է, որ շարժվող առարկաները կենթանին են։ Երեխայի մտածողության մեկ այլ առանձնահատկությունը էկոցենտրիզմն է։, է. Երեխան չի կարող կանգնել մեկ այլ մարդու դիրքում, օրինակ, البي아ժեթի փորձերից մեկում մի երեխան սեղանի վրա դրեց լեռան մակետ եւ ծույց տվեցին տարբեր տեսանկյուններից արված լուսանկարներ։ Արաջին անգամ երեխային խնդրեցին ընտրել իր դիրքից նկարած լուսանկարը։ Հետո տեխնիկի լուսանկարը, որը ուրիշի տեղն է նստած, երեխաների մեծ մասը գտնում է առաջին լուսանկարը, բայց դժվարանում է ընտրել երկրորդ լուսանկարը, եւ 5 տարեկան երեխան արդեն կարող է ճանաչել այլ դիրքից ճանաչելու հնարավորությունը։ 10. Նախագորցողության փուլը բնութագրում է Տեսանելիությունը, կոնկրետությունը, անդրադարձը, էկոցենտրիզմը եւ առարկաների մեկ նշանի վրա կենտրոնացումը։ Նախագորտունության փուլը բունཐակվում է voirsյակյի ընդհանուր հատկանիշերով, դրանք են տեսանելիություն, կոնկրետություն, անդրադարձ, էգոցենտրիզմ եւ առարկաների մեկ հատկանիշի վրա կենտրոնացում։ Տեսողական մտածողությունը դրսևորվում է նրանով, որ երևան ավելի լավ է լուսում առաջադրանքները, երբ տեսողականորեն տեսնում է առարկաները։ Կոնկրետացիան արտահայտվում է նրանով, որ երևան մտածելիս ապավինում է որոշակի կոնկրետ փաստերի իր փորձի մեջ։ Բացահայտվում է օբյեկտի 1 նշանի վրա կենտրոնացումը այս տարիքի երեխան չի կարող միաժամանակ հաշվի առնել առարկայի մի քանի հատկանիշներ։ Պիաժեն նաև նկարագրել է անդրադարձը մտքի գործընթացում, ինչը նշանակում է, որ երեխանները չեն կարող պատկերացնել, որ ցանկացած առարկա կարող է վերադառնալ իր նախնական իրավիճակին եւ առարկաների միջև կայ երկ կողմանի կապ։ Պիաժետը տարբեր փորձերի միջոցով ուսումնասիրել է պահեստավորման սկզբունքի հասանելիությունը եւ եզրափակ ացրել, որ այս շամանական հատվածի երևան, խնդիր լուծելիս ապավինում է տեսողական անցալումը եւ հաշվի առնում օբյեկտի միայն մեկ նշանը չի կարող հասկանալ, որ արարքաների հատկությունները կարող են անփոփոխ մնալ։ Ահա մի քանի կոնկրետ օրինակներ։ Խանագի գաղափարի իմացությունը պիաժե տանսկացած հետևյալ կերպ. երեխանը առջև երկու շարքով օբյեկտներ դասավորենք, յուրաքանչյուր շարքում 6 մետաղադրամ տեղադրենք։ են, Հարցին, թե որ շարքում է ավելի շատ իր, երեխան պատասխանում է, որ հավասար են։ Բայց եթե մի շարքի արարքանները մոտեցնենք՝ յուսին, իսկ յուս շարքից ցանենք մի առարկա եւ Մեծացնենք օբյեկտների հերավորությունը այս դեպքում երևի մեզ կասի որ տեսողականորեն ավելի երկար շարքում ավելի շատ առարկաներ կան։ Պիաժետին առաջարկում է հետևյալ 8-ուսմնասիրել երկարության հասկացության վերաբերյալ։ Նրանք երեխային հարցնում են՝ արդյոք դրանց երկարությունը հավասար է։ Եреխան պատասխանում է, որ դա հավասար է։ Դրանից հետո մեկը հանում են եւ երեխան ասում է, որ դրանք հավասար չեն։ Ծավալի հայեցակարգի ուսումնասիրությանը հայտնի փորձն այն է, որ հավասար չափով ջուր լցված բաժակները տնում են երեխայի դիմաց։ Դրանից հետո այդ միանման բաժակներից մեկ ջրի լցնում են երկարავուն բաժակի մեջ եւ հարցնում արդյոք հավասար են։ Երեխանախագործողության փ <li> <li>փուլուն պատասխանում է որ բաժակի մեջ բարձր բաժակի մեջյուրը ավելի շատ է քան տեսողականորեն ցածր բաժակի մեջ։ Այս տարիքի երեխաները որոշ դժվարություններ ունեն առարկաների խմբավորման եւ դասակարգման հարցում։ Դժվարանում են նաեւ հասկանալ այնպիսի հասկացություններ, ինչպիսիք են հաջորդականությունը։ Ֆորմալ գործողությունների փուլ 11-ից 15 տարեկան եւ բարձր daterի երեխանը դերահասը գործում է հասկացություններով վերացական խորթանշերով այս տարիքում երեխան արդեն ի վիճակի է լուծել այնպիսի խնդիրներ, որոնք պահանջում են վերացական մտածողություն։ Մեծահասակներն արդեն ունակ են ձևակերպել, ծուցել եւ գնահատել վարքերը եւ գիտական յենթադրությունները անել։ Եկեք այժմ դիտարկենք Լև Վիգոցկու ուսմաս սոցիալ-մշակութային տեսությունը։ Այս տեսանկյունից անդրադառնանք մի քանի կարեւոր խնդիրների՝ սոցիալական եւ մշակութային գործոնների դերազարգացման մեջ, օնթացիկ եւ մոտակա զարգացման գոտի, երեխայի զարգացման խթանումը, ուսուցման ակտիվ դերը զարգացման գործում։ Vygotsky-ն կարծում է, որ երեխայի մտավոր զարգացման հիմնական որոշիչը մշակույթն է։ Ըստ Vygotsky-ի, կենսաբանությունը կազմում է մարդու զարգացման միայն հիմնական տարերը, ոչ դեռ սոցիալական միջավայրը գրեթե ամբողջությամբ պատասխանատու է այնպիսի բարձր մակարդակի ճանաչողական գործընթացների զարգացման համար, ինչպիսիք են լեզուն, հիշողությունը եւ վերացական մտածողությունը։ Երախան սովորում է խնդիրները լուծել փորձի միջոցով, բայց այդ փորձը ձևավորվում է սոցիալական հարաբերություններով արտյունքում։ Եреխան ի սկզբանե համարում է սոցիալական եակ։ Բացի այդ, լեզուն եւ խոսքը երեխայի հետ հաղորդակցության հիմնական ձևն են, որով մեծահասակներ երեխային են փոխանցում տվյալ մշակույթի դիտելիքները։ Լեզուն եւ խոսքը մտավոր հարմարավողության առաջատար միջոցներն են։ Մինչ ժամփիաժը զեվավորեց ցովորելու մենակետար կոնստրուկտիվիստական տեսության, այսպես 6-րդ երողի որպես անհատի ակտիվ դեր իր գիտելիքների գառուցման գործում, Ֆիգոցկինը մշակեց սոցիալական կոնստրուկտիվիզմի տեսություն։ Նա պնդում է, որ անհատականության զարգացումը տեղի ունենում ուրիշների հետ հարաբերությունների արդյունքում, ինչը ապահովում է սոցիալական հարաբերությունների որպես մտավոր գործառույթների ձևավորումը։ Վիգոցկու տեսակետը ուսման եւ զարգացման փոխկապակցության մասին արմատապես տարբերվում է Պիաժեթի տեսակետից։ Վիգոցկին երեխաների աճը եւ վարքի զարգալի փոփոխությունները անվանում է ուսուցում, իսկ Պիաժեթը՝ զարգացում։ Ստավլիս պրոցեսը ուսուցման գործընթացում երեխայի զարգացման երկու ակարտակ կա։ Երեխայի զարգացման ներկաակարտակը զարգացման վերջին փուլը։ Արաչին վերաբերում է այն ուժին, որոնց զարգացումը արդեն ավարտված է եւ մտակա զարգացման գոտին օկնում է մեզ որոշել վաղվանը։ Այս փաստը դասավանդման գործընթացում վերափոխման նշան է։ Ըստ Վիգոցկու միայն այս ուսմունքները կարող են համարվել, որ իրական ուսմունքներ, որովհետեւ ուժգացմանը եւ ապավինում են ուժերին, որոնք սկսել են գործել, բայց դեռ լիովին հասուն չեն։ Վիգոցկու տեսության վրա հիմնված Ոսման գործընթացի արթունավետ կառավարումը ուսուցիչի պահանջում է մեծ հմտություն, քանի որ այն աշակերտին տալիս է ամենակարևոր ողնությունը։ Մոտակա զարգացման Վիգոցկին առաջարկում է որոշ ցուցումներ արդյունավետ ուսուցման համար, որոնք առանցյայտ են եւ կարեւոր այս գործընթացում։ Բացահայտել աշակերտների մտածกา զարգացման գոտին Արաչարկեք օկնության պատճած դեղաչափով, աջակցեք աշակերտին քնտրի լուսման ծրագիրը մշակելիս, օրինակ ցույց տվեք օժենդա քարտերով ուղություն տվեք, տարբեր առաջարկությունները բաժանել փոքր հասարակ masasերի, հարցեր տվեք, որոնք կստիպեն ձեզ մտածել առաջադրանքի լուսման ուղիների մասին։ Մենք նշել ենք նույնիսկ փոքր հաջողությունների մասին աշակերտին խրախուսելու եւ առաջជំդառնացնելու համար։ Ֆիգոցկին ուշադրության է հրավիրում զարգացման զգայուն ժամանակաշրջան հասկացության վրա։ Սա զարգացման այն շրջանն է, որի ընթացքում ճանաչողությունը հատկապես զգայուն է շրջակա միջավայրի ողջակյաց դեցությունների վրա։ Մենք պետք է իմանանք երեխայի ճանաչողական հմտությունները, թե որ ժամանակահատվածում եւ ինչի նկատմամբ են ազգայուն։ Համապատասխանաբար նրան պետք է ուսումնական նյութեր դրամադրվեն